Նախ կցանկանայի շնորհակալություն հայտնել ժողովրդական հանգույցին Ադրամին, իդեմս Նարեկին Աշոտոյան եւ ամբողջ Մետաքսի ճանապարհ հյուրանոցի թիմին, որովհետեւ ոչ միայն հրավիրելու, այլ նաեւ այս հոյակապ միջավայրը ստեղծելու համար։ Այսօր մի հետաքրքիր թեմայի շուրջ ենք զրուցելու, ինչպես արդեն Նարեկը ասաց, Մատյան, որը որ բավական փորձությունների միջով է անցել, եւ կցանկանայի ուրեմն սկսել այս կտավից, որը գուցե ձեզ հայտնի է, այս ստեղծագործությունը ներկայացնում է Վարդգես Սուրենյանցի, որը մեր պատմական ժանրի հիմնադիրն է հանդիսանում։ Նրա կտավներից մեկն է ձեր առջև, որը կոչվում է, ինչպես արդեն տեսնում եք, ոտնահարված սրբություն, եւ այստեղ ներկայացրել է նկարիչը ոչ միայն սպանված քահանային, կողոպտված արկղը, որի մեջ որթանկարժեք գանձեր են եղել, ներկայացրել է կենտրոնական հատվածում ուրեմն ձեռագրեր, որոնք որ հայ ժողովրդի համար սրբություն են եղել։ Ժողովուրդը դարեր ի վեր պահել եւ պահպանել է աչքի լույսի նման, պահել եւ պահպանել է այս մատյանները, քանզի իսկ ոչ միայն երկարատև աշխատանքի արդյունք են եղել, այլ նաեւ եղել են շատ թանկ հաճույք։ Եվ դրա պատճառով մենք բազմաթիվ պատմություններ ունենք, թե ինչպես էին ձեռագրերը մարդիկ իրենց կյանքի գնով փրկում, եւ այսօր կխոսենք հենց այդպիսի մի մատյանի մասին։ Հայկական մանրանկարչությունը ընդհանրապես դարերի վեր հոյակապ նմուշներ են մեզ հասել, բայց դրանց մեջ աննախադեպ մի բարձունքի է հասել Կիլիկյան մանրանկարչությունը, եւ Կիլիկյան մանրանկարչության գոհարներից մեկը այսօր ձեզ կներկայացնեմ, արդեն ինչպես Նարեկը նշեց, անվանափոխված տարբերակով, քանզի մինչ այդ այս ծրագիրը անուն չի ունեցել եւ քիչ հետո կիմանաք թե ինչ։ Ուրեմն, նախ մի փոքր ներկայացնեմ Կիլիկիայի մասին, փոքր ձեզ պատմեմ։ Ուրեմն, Կիլիկիան գտնվում էր Փոքր Ասիայի հարավ-արևելյան անկյունում եւ կապում էր արևելք արևմուտքին, եւ այստեղ գտնվում էին մի շարք քաղաքներ, որոնք որ կարևոր նավահանգստային հանգույցներ էին, ու նաեւ Մետաքսի ճանապարհի վրա էին գտնվում, եւ բազմաթիվ ուրեմն նավեր էստեղ գալիս էին ու ոչ միայն կարևոր արվեստի նմուշներ էին բերում, որոնք հետագայում անշուշտ զարգացնում են նաեւ այստեղ ապրողների ճաշակը։ Այս կենտրոնների կցանկանայի առանձնացնել մայրաքաղաքը Սիսը, ինչպես նաև Ռոմկլան, որը որ դարձավ հետագայում կաթողիկոսի նստավայրը։ Մի փոքր նաև, որպեսզի պատկերացում կազմեք, Կորիկոսը հենց այն նավահանգստային քաղաքներից էր, որը որ կապում էր ուրեմն արևմուտքը արևելքին, եւ այստեղով անցնում էին այսպիսի ուրեմն բազմաթիվ նավեր արևելքից բերած գանձերով, եւ ինչու՞ չէ արևմուտքից բերված ձեռագրեր, արվեստի նմուշներ տարտեսակ։ Հետաքրքիր է նաև ամրոցները, որոնք որ պահպանվել են, մինչև որս էլ այս տեսք ունեն, եւ հետաքրքիր է, սա մայրաքաղաքն է Սիսը, ինչպես արդեն ասեցի։ Ռոմկլան ինքնին շատ կարևոր վայր է եղել, քանի որ այստեղ, ինչպես արդեն նշեցի, կաթողիկոսի նստավայրն էր, եւ մասնավորապես օրինակ առանձնացնեի Կոստանդին Բարձրբերցի կաթողիկոսին, որը 13-րդ դարում այստեղ հրավիրեց ժամանակի լավագույն նկարիչներին ու գրիչներին, եւ ստեղծվեց մի հոյակապ դպրոց, մանրանկարչական դպրոց։ Հիմա մի փոքր խոսենք հենց այդ մանրանկարների մասին, թե ինչ կառուցվածք ունեին եւ ինչ էին իրենցից ներկայացնում։ Ձեռագրերի մեծամասնությունը, որ մեզ հասել է, ավետարաններ են։ Ավետարանները բաղկացած են խորաններից, որոնք որ հենց ավետարանի մուտքն էին խորհրդանշում, եւ ուրեմն զարդարված էին տարբեր պատկերներով։ Ձեր առջև 12 եւ 13-րդ դարի մադյանների խորաններ են, որոնք որ միավորում էին 4 ավետարանները։ Այս տեքստը, որ դուք տեսնում եք ներսում գրված, սրանք միավորում էին համաբարբար տախտակներ են նրանք այլ կերպ կոչվում, եւ նրանք միավորում էին ուրեմն 4 ավետարանների բաղադրությունը։ Եւ հետաքրքիր է, որ այս շուրջը ճակատազարդ է կոչվում, կամ ուղանկյուն են ալկերպ ասում, ուրեմն ճակատազարդը, որ այս 4 կողմերը խորհրդանշում էին աշխարհի 4 կողմերը, եւ հետաքրքիր է, որ ներսի հատվածում որևէ պատահական բան չէր պատկերվում, եւ այն մանրամասները, որ դուք այստեղ տեսնում եք, տարատեսակ թրչուններ, զարդեր, նույնիսկ գույների համադրությունները, սրանք ամբողջը ունեին իրենց բացատրությունը խորհրդանշական։ Եվ հետաքրքիր է, որ մեր եկեղեցական հայրերը թողել են դրանց մասին մեկնաբանություններ, թե ինչը որ խորանում, սովորաբար 8 խորան էր լինում, թե որ խորանում ինչը ինչ իմաստ ունի։ Բնականաբար մեր ծաղկողներն ու գրիչները ծանոթ էին այդ մեկնաբանություններին, բայց յուրովի էին ներկայացնում դրանք։ Յուրաքանչյուր մատյանում յուրովի կարող էին մեկնաբանել, այսինքն դուք դժվար կգտնեք միանման նույն մեկնաբանությունը, որ համապատասխանի առնված, ասենք, 3 մատյանի, դժվար թե նմանատիպ օրինակ լինի։ Եվ հետաքրքիր է, որ Կիլիկիայում մասնավորապես 12-րդ դարում
սկսեցին խորանների հարդարանքը էլ ավելի շքեղ դառնալ, իսկ արդեն Թորոս Ռոսլինի օրոք, ուրեմն դրանք էլ ավելի ճոխ դարձան։ Հիմա կտեսնենք նմանատիպ նմուշներ, բայց կուզենայի նաև խոսել մի փոքր Եվսեբիոսի թղթի մասին, որը որ ևս ձեռագրի կարևոր երկու էջերն էր հիմնականում, Եվսեբիոսն է պատկերված էստեղ և Կարպիանոսը, նրանց դիմանկարներն են։ Այս նամակը, որը որ Եվսեբիոսը գրել է Կարպիանոսին, այդ խորանների բովանդակության մասին է, այսինքն թե ինչ կառուցվածք ունի, ու սկսեցին պատկերել նաև նրանց այս էջերում, ու բնականաբար նաև ճակատազարդի հատվածն էին հնարավորինս գեղեցկացնում, ու այս նմուշները արդեն իսկ վկայում են այն մասին, որ այստեղ աշխատել է շատ հմուտ վարպետ։ Ցավոք մենք այս մանրանկարիչների շատերի անունները չունենք, չեն հասել մեզ, չեն պահպանվել, բայց նրանց մեջ առանձնանում է անշուշտ Թորոս Ռոսլինը, ում հիմա նրա ստեղծագործությունները կտեսնենք։ Սա 12-րդ դարի հոյակապ ձեռագրերից է Սկևրայի ավետարանը, որտեղ մենք տեսնում ենք ոչ միայն զարդանախշեր, այլ այստեղ արդեն հայտնվում են տարատեսակ կենդանիներ, երբեմն նաև տեսնում ենք ալաբանական կենդանիներ, այսինքն կենդանիներ, որոնք իրական գոյություն չունեն ու միայն կարող են հանդիսանան մանրանկարչի երևակայության արդյունքը։ Հաջող տեսնում ենք նաև այդ կենդանիները մարտի բռնված, կենդանամարտի թեման, որը որ ոչ միայն չարի և բարու խորհրդանիշը կարող է լինել, այլ նաև երբեմն կապված է լինում ահեղ դատաստանի թեմայի հետ։ Ուշագրավ են մասնավորապես Թորոս Ռոսլինի ժամանակաշրջանը, երբ նրան Կոստանդին Բարսրբերցին հրավիրեց Ռոմկլա և նա գալով էստեղ բազմաթիվ նորարարական մոտեցում ցուցաբերեց և բազմաթիվ նոր թեմաներ ներմուծեց, մասնավորապես թեմաներ, որոնք կարող և հին կտակարանից լինեին և նոր, իսկ ինչ վերաբերում է խորաններում, նա էլ ավելի շքեղ դարձրեց դրանք, համաչափությունը մտավ, իսկ կերպարների հետ կապված շատ հետաքրքիր է, որ մինչև Ռոսլին, մինչև 13-րդ դար մենք տեսնում ենք գեղանկարներ, տեսնում ենք մանրանկարներ ներողություն, որտեղ որ հիմնականում բոլոր դեմքերը տարբերվում էին, բայց զգացմունքներ չկային, որևէ ապրումներ մենք չէինք տեսնում։ Ռոսլինից սկսած 13-րդ դարից տեսնում ենք, որ անհատականացված են դիմանկարները և զգացմունքներն են հայտնվում ու տրամադրությունը։ Եթե նախկինում միայն մանրանկարիչները կարողանում էին ժեստերի, ձեռքերի, դիրքերի կամ ուրեմն մարմնի կառուցվածքի միջոցով ցույց տալ տրամադրությունը, ապա Ռոսլինից սկսած դա արդեն մենք տեսնում ենք նաև դեմքի վրա արտադրված։ Հիմա գալով ուրեմն այն մատյաններին, որոնք որ ստեղծվեցին Ռոսլինից հետո, ամենայն հավանականությամբ դրանք ձեռագրեր են, որոնք որ ստեղծվել են կամ Ռոսլինի ուրեմն աշակերտների կողմից կամ նրա հաջորդների կողմից, որոնք որ անշուշտ ունեցել են իբրև նախօրինակ Ռոսլինի ստեղծագործությունների իրենց աչքի առջև, և այս ձեռագրերը, քանի որ շատ թանկ հաճույք էին ու մասնավորապես ոսկին շատ թանկ էր և գույներն էլ մագաղաթի այդ որակը ստանալը բավականին բարդ էր, ու դրա շնորհիվ հիմնականում պատվիրատուներին էին հանդիսանում ազնվականները կամ թագավորական ընտանիքի անդամները։ Ահա այսպիսի մի խումբ ձեռագրեր հայտնվեցին թագավորական ընտանիքի կողմից պատվիրված, որոնց մանրանկարիչների անունը ցավոք անհայտ է։ Ուրեմն այդպիսի այդ խմբի մեջ առանձնանում է 94-22 ավետարանը, որին այսուհետ ես կկոչեմ ուրեմն Կիլիկյան արքայական ձեռագիր, որը որ շատ տխուր պատմություն է ունեցել։ Նա առանձնանում է ոչ միայն իր մանրանկարների որակով, այլ նաև այն պատմությամբ, որը մեզ հասել է հիշատակարանների, հիշատակարանի շնորհիվ։ Ուրեմն գիտենք, որ ձեռագիրը 16-րդ դարում պահվում է Մշոսուրբ Կարապետ վանքում, և քանի որ քրդերը և թուրքերը շատ էին հարձակումներ գործում վանքի վրա, նրանք 16-րդ դարում քահանաները որոշեցին թաքստոցում պահեն բոլոր ձեռագրերը։ Երբ որ թաքստոցից բացեցին որոշ ժամանակ անց, տեսան, որ ձեռագրերը փտել են բոլորը, և նորից թաղեցին հողում արդեն այս դեպքում։ Ավելի ուշ դրա մասին իմացավ քահանաների երիտասարդ մի սարկավակ Սիմեոն անունով, և որոշեց ուրեմն հանել այդ ձեռագրերը, վերանայել, և դրա արդյունքում դա տեսավ, որ 94-22-ը և մի քանի այլ մատյաններ հնարավոր է վերանորոգել, վերականգնել, և նա տարավ ամիդ ու վերանորոգելուց հետո բերեց, վերադարձեց Մշո Սուրբ Կարապետ վանքին։ Ավելի ուշ արդեն ցավոք
այդ ձեռագրերի ես խումբը մնալով մնում էր Մուշոսուրբ Կարապետվանքում եւ երբ որ 19-րդ դարում թուրքերն ու քրդերը սկսեցին բահեր իրենց ձեռքին կոտրել եկեղեցիները, այդ թվում նաև Արաքելոց եկեղեցին, նաև Մշոսուրբ Կարապետ վանքը թալանում էին վանքերը, կոտրում էին վանքերը, ու ներկայումս, եթե գնաք Մուշ, կտեսնեք, որ ամենատխուր պատկերը հենց Մուշում է, որովհետև ոչինչ չի պահպանվել գրեթե. Եվ ուրեմն, ցավոք, այս ամենից հետո, ուրեմն, մի հրաշք է տեղի ունենում եւ երբ որ 1915 թվականից հետո ողջ մնացած Եղիշե Պարսամյանը լինում է Իջմիածնում, որոշում են մի արշավախումբ ուղարկել, ուրեմն այդ տարոն, որպեսզի գտնեն, տեսնեն ինչպիսի նշխարներ են մնացել, ինչեր են պահպանվել, եւ այդ արշավախումբը երբ որ գնում է տարոն, տեսնում է, որ ամեն ինչ կողոպտված է։ Բացառությամբ այս եկեղեցու տարածքում ամենամեծ գաղտնարանը ինչ որ մի հրաշքով թուրքերը չէին գտել և կարողանում են այնտեղից մոտ 200 ձեռագիր գտնել, այդ թվում նաև այս ձեռագիրը։ Ու այս ձեռագիրը, երբ որ մենք բացում ենք, որը ներկայումս սկզբից ուրեմն բերեցին Իջմիածին, որը ժամանակ մնաց Իջմիածնում, հետագայում արդեն Մատենադարանի հավաքածուի գանձերից է, և երբ որ մենք նայում ենք այս մատյանը, զարմանալի է, որ ինչպես են երբևէ մտածել, որ սա փտած է, որովհետև և ոսկու առատությունը, և շքեղությունը մանրանկարների վկայում է այն մասին, որ սա ունեցել է արքայական, այսինքն պատվիրատուն եղել է արքայական ընտանիքից, ու հիմա կտեսնեք խորանների նկարազարդումները, որոնք որ հոյակապ են իրականում, այսինքն սա համարվում է մեր գանձերից, որը հրաշքով փրկված մի մատյան է։ Եվ հետաքրքիր ձևով նաև հայելու նման արտացոլում է այն բոլոր տենդենցները, այն բոլոր ազդեցությունները, որ այդ շրջանում կային Կիլիկյան մանրանկարչության հետ կապված ուրեմն։ Սա առաջին խորանի նկարազարդումներից է, և արդեն կարող եք տեսնեք, որ ինչպիսի աննկարագրելի երևակայություն է ունեցել մանրանկարիչը։ Եթե այստեղ հաշվենք մարդկային դեմքեր, եթե ուշադիր նայեք, մարդկային դեմքեր կտեսնեք, ու եթե պատկերները հաշվենք, անթիվ են։ Այստեղ կան տարբեր կենդանիների կերպարներ, մարմիններ միահյուսված մարդկային դեմքերի հետ, որը որ կենտրոնում միահյուսվում է կենդանու գլխի հետ։ Տեսնում ենք այստեղ մյուս երանգյունու մեջ, ուրեմն կատվազգի կենդանի, որի վրա մեր քեծյալ է ներկայացված։ Քիչ առաջ ես ասում էի, որ այս բոլոր պատկերները ոչ մի բան չէր կարող հենց այնպես ուղղակի հայտնվել խորաններում, որտեվ սա ինքն իրենով խորհրդանշում էր դրախտը։ Յուրաքանչյուր խորան ուներ իր մեկնաբանությունը, թե ում էր նվիրված, բայց ինչպես ասեցի, յուրաքանչյուր մանրանկարիչ նաև ազատ գործելու հնարավորություն ուներ։ Ու մենք այստեղ տեսնում ենք, որ բնականաբար հիմքում ընկած է Հուն Հայաստանի մանրանկարչությունը, որի վրա իր ազդեցությունը թողել նաև մանրանկարչության երևակայությունը, նաև կյանքից վերցված ուրեմն դրվագներ, որ նրանք համադրելով ստեղծել են այսպիսի մի աննկարագրելի մի աշխարհ։ Նաև գույներին ուշադրություն դարձրեք, ոսկին շատ մեծ դեր է կատարում այս մատյաններում, առատորեն է օգտագործված, և ոսկին տեղադրում էին տարբեր ձևով։ Այստեղ օրինակ թերթոսկի է դրված, և վրան արդեն գույնով արված են մնացած պատկերները։ Սրանք իդեպ կոչվում են լուսանցազարդեր, հիմա մենք ավելի քիչ հետո ավելի շատ դրա մասին կխոսենք։ Ահա, սա մոտիկից կարող եք դիտել արդեն դեմքերի մանրամասները։ Սա երկրորդ խորանն է, երկրորդ խորանի ճակատազարդը, և եթե մի փոքր մոտեցնեմ, այստեղ կտեսնենք մի աննկարագրելի էակ, որը որ իր հավասարը չունի ամբողջ համաշխարհային արվեստում։ Ավելի ուշ շրջանում իհարկե հայտնվում են նմանատիպ կենդանիներ, որոնք որ իրենց մարմինները բաղկացած են տարբեր մարդկային դեմքերից։ Սա ֆանտաստիկ մի երևույթ է, և եթե այստեղ հասնենք, 13 մարդկային դեմք է ներկայացված։ Տեսեք, գլուխը մարդկային դեմքով է, գլխարկը անգամ, պարանոցի հատվածում երկու դեմքեր են, որ միահյուսվում են, և կենտրոնում ստեղծվում է երրորդը։ Սա դեռ հնուց շատ հայտնի երևույթ էր, որը որ դեռևս երկաթե դարում է հանդիպում, որ աստվածներին էին իրենց այսպես ցույցադրում, ու շատ հետաքրքիր է, ու կարծես կրակների մեջ այրվի այս պատկերը, ու ամբողջովին մարմինը բաղկացած է Էլինորից տարբեր մարդկային դեմքերից։ Եթե նայենք ներքևի հատվածում, այստեղ օրինակ տեսնում ենք մի էակ, որը որ բաղկացած է երկու կենդանիների մարմիններեն, որ միահյուսվում են և կենտրոնում ունեն մի գլուխ։
Սա անգլերենով կոչվում է B-corporate, երբ որ միահյուսված են մարմինները, և այդպիսի դեպքի շատ են, նույս մեր մարնակարության մեջ Կիլիկյան կան էլի նմանատիպ օրինակներ տարբեր կենդանիների պարագայում, երբ որ ունեն երկու մարմին մի գլուխ կամ երկու գլուխ մի մարմին. Երկու գլուխ մի մարմին տարբերակը դեռևս բյուզանդիայում էր հայտնի ու դեռ իրենց զինանշաններ այդպես, արծիվներ, որ երկգլխանի արծիվ էր. Ու հետագայում արդեն ներկայումս նաև մեր էջ միացնի ուրեմն խորհրդանիշն էլ է հանդիսանում. Եվ այստեղ տեսնում ենք օրինակ վերևի հատվածում սափորներ, անոթներ, որոնք որ տեսեք բռնակները բաղկացած են կենդանիների մարմիններից։ Նմանատիպ օրինակներ մենք ունենք նաև պատմության թանգարանում, մեծ կարաս ունենք, որը որ բռնակները կենդանիների տեսքով են արված։ Սա խոսում է ինչի մասին, որ մարդիկ մարմնակարիչները օգտվում էին, տեսնում էին տարբեր մատյաններ, տարբեր արվեստի գործեր, որ նրանց ներշնչում էին, բայց նաև նրանք օգտվում էին իրենց շրջապատում տեսած ուրեմն նմուշներից, այսինքն երկրորդ կյանք էին տալիս որոշ իմաստով, ու մենք այս պատկերների հիման վրա նաև պատկերացում ենք կազմում, թե ինչ ճաշակ ունեին ու ինչպիսի նմուշներ են տեսել մեր մարանկարիչները։ Մեկ այլ շուքեղ զույգ, իդեպ ձեռագիրը, երբ որ բացվում է, զույգ-զույգ են խորանները տեղադրված, և սովորաբար նախշերը հաշվարկելիս մանրանկարիչները օգտվում էին, այսինքն նայում էին ամբողջական պատկերին։ Այս ձեռագիրը տարբերվում է նաև մնացած բոլոր մեր ունեցած հայկական մատյաններից նրանով, որ խոյակների, այս իրենք խոյակներ են կոչվում, խոյակների և խարիսխների հատվածում մարգարեների պատկերներ են, զրուցող մարգարեներ, որոնք որ գալարապատետները ձերքերին են պատկերված։ Սրանք անմիջականորեն կապ ունի նաև բյուզանդական շրջանի հետ, որովհետև բյուզանդիայում այս շրջանում գրքեր հայտնվեցին, որ կոչվում են կնինգի պրարոգով, մարգարեների գրքեր։ Եվ հետաքրքիր է, որ այս շրջանում Կիրակոս Գանձակեցին մեր պատմիչներից, ասում են մասին, որ սկսեցին մարգարեները վկայություններ անել, թե հիմա շուտով սարսափելի երևույթներ են տեղի ունենալու, այսինքն գուշակություններ էին անում, և բնականաբար մանրանկարիչներն էլ ազդված դրանից ներկայացնում են այստեղ զրուցող մարգարեների, որոնք որ իրենց վկայություններն են թողում։ Այդուհանդերձ հորինվածքներն էլ են շատ հետաքրքիր, այստեղ օրինակ տեսնում ենք մեդալոններ, մեդալոնների մեջ խաչեր են թաքնված, հյուսված խաչի պատկերներ են։ Մեկ ուրիշ օրինակ, այստեղ կարող եք տեսնել, օրինակ ծաղկային լուծումներ, իսկ եթե նայենք կողային հատվածում, այստեղ տեսնում ենք զարդանախշեր, որոնք որ քարանկյուն են, և սրանք անմիջականորեն այսպիսի հարդանքներ մենք նաև տեսնում ենք մեր միջնադարյան եկեղեցիների մուտքի հատվածում, որտեղ աստղային էլի պատկերներ են հանդիպում։ Վերևի հատվածն էլ է շատ հետաքրքիր, այստեղ նավակ է ներկայացված, նավը սովորաբար էլի այդ խորհրդանշական իմաստով միշտ ներկայացրել է իբրև եկեղեցի։ Նավի պատկերը, որպես այդպիսին, դա էր խորհրդանշում, իսկ թռչունները, որոնք որ ձուկ են որսում, նրանք խորհրդանշում էին առաքյալներին, որոնք հոգիների որս են անում, հեթանոսներին, բերում են և դարձում են քրիստոնյա։ Այսինքն, երբ որ մենք նայում ենք այս խորաններին, մենք հասկանում ենք մի բան, որ որևէ պատկեր այն չէ, ինչ որ դուք տեսնում եք, բոլորը կոդավորված նշաններ են, և շատ հետաքրքիր է դրանք բացահայտելը և հասկանալը։ Մի զարմանահրաշ աշխարհ է իրականում սա։ Հորինվածքների էլի նույն հաջորդ զույգը նայենք, այստեղ տեսնում ենք մի տարբերություն մնացած բոլորից։ Այս հատվածում ոչ թե մարգարե է խոյակում, կենտրոնում, այլ տիրամայրն է ներկայացված։ Իսկ վերևի հատվածում մենք ունենք կենդանամարտի թեմաներ ցուցադրված, և հետաքրքիր է նաև այդ ճաշակի մասին այստեղ վկայող ևս մի փոքրիկ մանրամասն, այն է, որ այս կամարները, որոնք որ երկնակամարն էին խորհրդանշում, որտեղ խորանները սկզնական շրջան 11-րդ դարում միայն կամարներից էին բաղկացած, ավելի ուշ մենք սկսեցինք տեսնել արդեն 11-րդ դարի երկրորդ կեսից սկսեց հայտնվել այս ճակատազարդի հատվածը, որը իր մեջ ամփոփեց ուրեմն երկնակամարի հատվածը։ Հիմա այստեղ տեսնում ենք, որ 13-րդ դարում արդեն էլ ավելի են զարգացնում պատկերները, և ուրեմն ներմուծում են հետաքրքիր ռումբաձև զարդարանք, որտեղ մի գույնից մկանում է գույնը և գնալով բացանում է այդպես, տեսեք, բաց և մուկ գույների համադրություններն են օգտագործում, էլ չեմ ասում սյուների հարդարանքի մասին, որոնք որ յուրաքանչյուր սյուն տարբերվում է երկայնքով արված իր զարդանախշերից, այսինքն անսպառ երևակայություն ու ճաշակ։ Իդեպ մեր մանրանկարչությունը հետագայում իր ազդեցությունն է թողել նաև գեղանկարիչների վրա, բոլորը մշտապես սկսած Մարտիրոս Սարյանից ավարտելով երևի Աշոտ Գորկու արվեստով, բոլորը ներշնչված են եղել մեր մանրանկարչության օրինակներից։ Այստեղ տեսնում ենք մեկ ուրիշ խումբ, որը որ այսպես հովարաձև հետաքրքիր բացվածք ունի, զարդանախշ ունի, որը որ միջնադարում մենք այլ ձեռագրերում էլ ենք տեսնում, բայց այսպիսի գունային գեղեցիկ համադրություններ հազվադեպ են հանդիպում։
սրանք խորանների ուրեմն մասին, այստեղ ունենք մի հետաքրքիր զույգ, որը որ սովորաբար ես ամենասկզբում ասացի, որ սովորաբար խորանները լինում են 8-ը։ Այս ձեռագիրը տարբերվում է նաև նրանով, որ 10-ն են խորանները, այսինքն սրա հետ կապված հետաքրքիր է, որ ամենայն հավանականությամբ երկու էջը ընծայական էջեր են եղել, որտեղ պետք էր ուրեմն այլ բովանդակություն ուներ, բայց մանրանկարիչներ ուրեմն հարստացրել են այսպիսի զարդանախշերով, որոնք որ այսպիսի վարդյակներ մենք տեսնում ենք խաչքարերի վրա հիմնականում։ Իսկ վերևում մի թեմա է, որ ամբողջ աշխարհում շատ տարածված էր այդ ժամանակաշրջանում, այն է թագավորական որսը։ Թագավորական որսը խաղաղ ժամանակ մեր թագավորների համար, արքաների համար հավասարազոր էր պատերազմներին, այսինքն որ նրանք կարողանում էին գնալով ուրեմն որսի, կարողանում էին ի ցույց դնել իրենց բոլոր հմտությունները, եւ որսը առանձին մի արարողություն էր, եւ նրանք ունեին արքելոցներ, ինչպես մեր օրինակ Խոսրովի արքելանոցն է եղել երկար ժամանակ, եւ բացառիկ հետաքրքիր երևույթը կայանում է նրանով, որ այստեղ մենք տեսնում ենք անտիկ արվեստի ազդեցություն, այն է վերևում ունենք մերկ կերպարներ, մերկ հեծյալներ եւ կողքը եվրոպական արվեստ, այսինքն հագուստով արդեն ներկայացված հեծյալներ։ Նույնը 9-րդ խորանում ենք տեսնում, ծառաս ելած ուրեմն ձյուն, որը որ հեծյալը նետահարում է եղջերուն։ Իսկ այստեղ վարդյակի ներսում այնպիսի երևակայությունը ունեցել մեր մանրանկարիչը, որ զետեղել է մարդկային դեմք։ Մյուսում մեկ այլ մարդկային դեմք է, ու ամենայն հավանականությամբ արևի և լուսնի խորհրդանիշներն են սրանք հանդիսանում։ Սրանք ուրեմն Եվսեբիոսիո Կարպիանոսի տեքստը ընդգրկող, նամակը ընդգրկող հատվածն է, որտեղ մենք տեսնում ենք փառահեղ գեղեցիկ պոչերով, ուրեմն բացված ոչերով սիրամարգների պատկերներ։ Սիրամարգը թե հռոմեական շրջանում, թե ուրեմն քրիստոնեական շրջանում խորհրդանշում էր հավերժական կյանքը, համարվում էր, որ սիրամարգի միսը չի փտում, և դրա շնորհիվ սիրամարգի պատկերներ մեր արվեստում էլ շատ-շատ ենք տեսնում, բայց կա նաև մեկ այլ բացատրություն դրան, քանի որ մենք այլ թռչուններ են հանդիպում մեր ձեռագրերում, նաև երևակայական թռչուններ բազմաթիվ գույներով, բայց հետաքրքիր որ սիրամարգը, քանի որ այդքան գեղեցիկ պոչ ուներ եւ ամբողջովին ծածկում էր տարածքը, մեր մանրանկարիչները օգտագործում էին նաև ամբողջովին տարածքը զբաղեցնելու համար, այսինքն եւ տեխնիկական եւ գեղագիտական լուծումներ ուներ, բացատրություն ուներ։ Եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ այս եզրագոտու մեջ ամբողջովին նորից էլի մարդկային դեմքերից է բաղկացած, որոնք որ թագակիր են։ Այստեղ այս ձեռագրում այսպիսի մանրամասները շատ-շատ է, հիմա մեկ այլ պատկերում ձեզ ցույց կտամ։ Ուրեմն, յուրաքանչյուր ձեռագիր, յուրաքանչյուր ավետարան բաղկացած էր ավետարանչի, Մարկոսի, Մատթեոսի, Ղուկասի և Հովանեսի դիմանկարներից, և նրանց ուրեմն ավետարանների առաջին էջը մշտապես նկարազարդվում էր։ Ահա ձեր առջև այդ նկարազարդված առաջին էջերից են ցուցադրված, և այդ հետաքրքիր է, որ այս ձեռագրի անվանաթերթ են իրենց այլ կերպ անվանում, անվանաթերթ կամ տիտղոսաթերթ, ուրեմն այդ տիտղոսաթերթերը ունեն այնպիսի ուրեմն կառուցվածք, որը երբևէ մենք չենք տեսնում։ Նախ հնագույն շրջանում այս կողային լուսանցազարդը բացակայում էր, սա հայտնվեց 12-րդ դարից սկսած, և որ անվանաթերթը ստացավ իր ամբողջական պատկերը։ Մենք այստեղ տեսնում ենք ուրեմն ճակատազարդը, տեսնում ենք գտառը, որը որ հեշտակի տեսքով է արված, հեշտակը Մատթեոսի խորհրդանիշն էր։ Այստեղ տեսեք հեշտակն է եւ առյուծն է, որովհետեւ առյուծը Մարկոսի խորհրդանիշն էր։ Ու հիմա ուշադրություն, եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ ամբողջ ճակատազարդը ծածկված է մարդկային դեմքերով, որոնք եկեղեցական հագուստներ, եկեղեցական միտրաներով են, գլխարկներով են։ Մյուս պատկերը ներկայացնում է նորից էլի ցանցկեն հորինվածք, որի ներսում ամբողջովին մարդկային դեմքեր են, բայց այդ դեմքերը կենտրոնականները նայում են աջ ու ձախ, վերևինները նայում են ներքևիններին, ներքևինները նայում են վերևիններին, այսինքն այստեղ մի ամբողջովին երկխոսություն է ստեղծել։ Սա ֆանտաստիկ մի աշխատանք է, որը որ իրականում շատ բարդ էր իրագործել, աչքի համար գերագույն լարում էր, և ճաշակի տեսանկյունից էլ միրուք խոսում եմ մեր մանրանկարչի, անանուն մանրանկարչի ցավոք ուրեմն հմտության մասին։ Տեխնիկական իմաստով էլ է շատ հետաքրքիր, որովհետև հատուկ քսուկ էին դնում տակը և նոր անում էին ուրեմն պատկերը, որովհետև սա, եթե նայենք ձեռագիրը, եթե երբևէ տեսնեք Մատյանը, գոգավորություններ ունի, հարթ չի, և այդ զարդերը էլ ավելի գեղեցիկ են դրա շնորհիվ։ Ուրեմն տեսեք, սա
Այս ձեռագիրը, քանի որ մի քանի անգամ վերանորոգվել է, ձեռագրի էջերի տեղերն են փոխվել եւ խառնվել են։ Այստեղ այս էջը, որը որ ներկայացնում է Ղուկասի անվանաթերթն է, սա ցուլն է ներկայացված իբրև խորհրդանիշ, իսկ այստեղ մենք տեսնում ենք 4 խորհրդանիշների համադրությունը, որ սովորաբար լինում է Հովանեսի անվանաթերթում, իսկ Հովանեսինը արծիվն է խորհրդանիշը։ Այո, եւ հետաքրքիր է մի բան, որ այստեղ մենք առաջին անգամ երբեւե նման բան չի հանդիպում ոչ մի ձեռագրում, ունենք հյուսածո ծառի վերևում Ղուկասի պատկերը փոքրիկ։ Ու հետաքրքիր է, որ փաստորեն ձեռագրում մեզ մոտ հանդիպում է երկու մանրանկար Ղուկասին ներկայացնող։ Հիմա քիչ հետո կտեսնեք հենց Ղուկասի դիմանկարը, բայց մինչ այդ ուզում եմ ձեզ մի բացառիկ երևույթ ցույց տալ։ Այն է հայր աստծո պատկերը։ Հայկական արվեստում հայր աստծուն սովորաբար չեն ներկայացնում։ Մեզ մոտ բազմաթիվ են Քրիստոսի պատկերները, բայց հայր աստծո պատկեր մենք գրեթե չունենք։ Եզակի օրինակ է հանդիսանում սա։ Մոմիկի ստեղծած նորավանքի ուրեմն հայր աստծո պատկերը, որը ներկայացված է մի փոքր կարելի ասել մոնղոլական դիմագծերով եւ շատ հետաքրքիր ուրեմն լուծում ունի, որ ցուցադրված է Սուրբ Հոգին, որը որ մի կողմից բարձրանում է վեր, մյուս կողմից իջնումեցած դեպի Ադամի գլուխը, որը հայր Աստված իր ձեռքում է պահում, իսկ կողքից մենք տեսնում ենք խաչելության պատկերը։ Սա բացառիկ օրինակներից է, որ մեզանում հայտնի է։ Իսկ այս ձեռագրում կա երկու անգամ ներկայացված հայր Աստծո պատկեր։ Եվ դա շատ հետաքրքիր է։ Երկու թեմաներն էլ ուրեմն արմենական արվեստի ազդեցությունն են։ Մեկը ներկայացնում է Հեսեի ծառը, ուրեմն Հեսեն Քրիստոսի նախահայրն էր։ Եվ մենք էստեղ տեսնում ենք նրան քնած, աներողություն էստեղ տեսնում ենք նրան քնած եւ ամբողջ Քրիստոսի տոհմածառն է ներկայացված, ներառյալ Տիրամորը։ Գիտենք, որ հերաների մոտ տոհմածառը մոր կողմից է շարունակվում եւ ավարտվում է պատկերը Սուրբ Երրորդությամբ։ Եւ Սուրբ Երրորդությունը անշուշտ չէր կարող ունենալ առանց Հայր Աստծո։ Սովորաբար Հայր Աստծո ներկայացում ցուցադրելու համար մեր ձեռագրերում միշտ ցույց են տալիս Աստծո ձեռքը։ Իսկ պատկերը չկար։ Հիմա փաստորեն մեր մանրանկարիչները տեսել են ամենայն հավանականությամբ եվրոպական օրինակներ եւ ներշնչված որոշել են ուրեմն մեր արվեստում էլ դա ներմուծել։ Երկրորդ պատկերը, որը մենք տեսնում ենք, Հակոբի ելարանն է, ուր Հակոբն է քնած, երազ է տեսնում եւ նորից էլի պատկերը ավարտվում է Սուրբ Երրորդության պատկերով։ Հետաքրքիր լուծումներ, որոնք որ եզակի են իրոք։ Այսինքն մենք ամբողջ հայկական արվեստում ունենք փաստացի մատերի վրա կարելի հաշվել օրինակներ, որտեղ որ հայր աստծո պատկերը հանդիպում է, որոնցից երկուսը մի ձեռագրում է համադրված։ Ահա, հասանք ավետարանչների դիմանկարներին՝ Մատթեոսը եւ Մարկոսը։ Երկու նախ ակնհայտ է վարպետության մակարդակը, որովհետև եւ դեմքի մշակումն է հոյակապարված, եւ հետևում խորքում ներկայացված ճարտարապետական մանրամասները, որոնք մենք այսպիսի գեղեցիկ բազրիկներով պատշգամբներ երբևէ ռեալիստորեն ներկայացված, այսինքն իրական ներկայացված պատկերներ ոչ միտեղ չեն հանդիպում։ Ու այնքան նրբորեն է աշխատել մանրանկարիչը, որ տեսեք, թերթոսկի է դրել նորիձելի հետևում, ամբողջովին փակցրել է թերթոսկին, հետո սկսել է նաև դաջել ոսկու վրա։ Տեսեք, այստեղ դաջած շողեր են գալիս, որ երկնակամարից են գալիս։ Ու հետաքրքիր է, որ հետևի խորքը նա ճարտարապետական տարերով չի ծառաբեռնել, հատուկ թեթև է թողել, որպեսզի դիտողի ուշադրությունը կենտրոնանա կարևոր կերպարների վրա, այն է ավետարանչների վրա։ Եվ տեսնում ենք նաև մի հետաքրքիր մանրամասն, որը որ մեզանում հայտնվել է 13-րդ դարում միայն, իսկ Բյուզանդիայում դեռևս 9-րդ դարից հայտնի էր։ Խոսքը գնում է ոսկու կիրառման մասին, երբ ոսկով հարդարում էին հագուստը կամ ճարտարապետական մանրամասները։ Երբ որ գծային այդ շերտավորումը ուրեմն անում էին ոսկով, դա կոչվում է խրիսոգրաֆիա հունարեն, մեզանում ոսկեգրություն։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ կարևոր կերպարներին կամ ճարտարապետական մանրամասներ ուրեմն զարդարել են հենց այդպես։ Ուրեմն, այս ձեռագիրը բացառիկ է նաև այս պատկերով, որը ներկայացնում է Ղուկասին, ավետարանչ Ղուկասին, որտեղ սովորաբար Ղուկասին ներկայացնում են միայնակ։ Այստեղ մենք տեսնում ենք, որ նա ներկայացված է մի ազնվականի հետ, որի անունն է Թեոփիլիուս։ Ենթադրվում է, որ Թեոփիլիուսը ուրեմն մի ազնվական է եղել, ում համար Ղուկաս ավետարանչը գրել է իր ավետարանը ու նաև ստեղծել է առաջին Տիրամոր պատկերը։ Ու այստեղ հենց ներկայացված է Թեոփիլիուսը նրա դիմաց, Ղուկասը ներկայացվում է կար այդպես պատկերագրական իր առանձնահատկություններից էր, որ նրա գլխի վերևի հատվածը մաքրված էր, տոնզրով էր կամ կուլակով էր ներկայացված,
Եվ տեսեք խիցոգրաֆիան ոսկեգրությունը հագուստի վրա, մենք այլ օրինակներ էլ կտեսնենք, որտեղ ավելի ակնհայտտակ կլինի։ Եվ ճարտարապետական տարերը նրանց հետևում է լինում այդ շատ նրբորեն արված, եւ ելի ձեզ մի հետաքրքիր մանրամասն ասեմ, ուշադրություն դարձեք գույներին, գունային համադրություններին։ Ոսկու խորքի վրա սրանք կարծես թանկարժեք քարերի ուրեմն լուծումներ են ստանում, եւ հետաքրքիր է նաեւ լուսապսակը։ Առաջին անգամ մենք տեսնում ենք այսպիսի հետաքրքիր մանրամասն, որ լուսապսակը հարդարված է մարգարտե քարերով եւ թանկարժեք քարերով շուրջը, հատուկ շեշտելու համար կարևոր կերպարներին։ Ունենք նաեւ Հովանես Ավետարանչի դիմանկարը, որը միշտ ներկայացում է իր աշակերտի հետ, պրոքորոնի հետ, որին նա թելադրում է իր ավետարանը։ Եվ վերջինս ուրեմն Հովանեսը այս դեպքում ներկայացված է ուրեմն լեռան վրա, Պատմոս կղզին էր դա խորհրդանշում, որը լեռան պատկերումներն են շատ հետաքրքիր։ Սրանք կարծես քարացած ալիքներ լինեն ու այսպես ոճավորված ելուստներ են։ Ու ուշադրություն դարձեք նաև ոտքերի դիրքին, շատ բարդ դիրքով է ներկայացրել։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք վարպետ մանրանկարիչների հետ, ովքեր որ ոչ միայն չէին դժվարանում տարբեր զգացմունքներ ցուցադրել, չէին իրենց համար բարդ չէր նաև տարբեր բարդ դիրքերով ցուցադրել ուրեմն պատկերները։ Հասանք այն մանրանկարին, որը որ հանդիսանում է ոչ միայն այս ձեռագրի, այլ նաև ամբողջ կարելի ասել Կիլիկյան մանրանկարչության գլուխգործոցներից մեկը։ Այս մանրանկարը համարում են համարժեք իտալական ուրեմն վերածննդի վարպետների աշխատանքներին, քանզի մինչև որս ի դեպ ոչ ոք չի կարողանում ճիշտ կրկնօրինակը ստեղծել այս մանրանկարի, ինչքան փորձում են միևնույն ճիշտ նույնությամբ չի ստացվում։ Այս մանրանկարը հետաքրքիր է տարբեր մանրամասներով, բայց սկսենք գունային լուծումներից։ Տեսեք, Տիրամորը միշտ ներկայացնում են կապույտ հագուստով, դա իր պատկերագրության ուրեմն բնորոշ էր։ Հետաքրքիր է մեզ մոտ, որ տեսնում ենք մի պատկերագրական տիպ, որը ամենից հաճախ է հայկական արվեստում հանդիպում։ Տիրամայրը ներկայացված է իլիկով, Մանելիս։ Ենթադրվում է, որ դեռ ըստ ավետարանի Տիրամորը մանուկ հասակում նվիրաբերել են եկեղեցուն, եւ նա այնտեղ ուրեմն հագուստներ էր հյուսում քահանաների համար, նաեւ վարագույր էր ստեղծում, եւ մեզանում հայկական արվեստում պատահական չի, որ մեզ մոտ մենք հիմա շրջապատված են գորգերով ու ասեղնագործությամբ, եւ հայերին միշտապես դա բնորոշ է եղել, ու թերևս դրանով նաեւ կարելի է բացատրել այն, որ մեզանում գերակշռում են հիմնականում հենց այս տարբերակը, երբ որ մենք տեսնում ենք Տիրամորը իլիկը ձեռքին, մի ձեռք ում իլիկն է, մյուս ձեռքում թելն է, որը կարծես ծաղկի պատկեր է հիշեցնում։ Տիրամոր դիրքն է ինքնին շատ հետաքրքիր, կարծես իր առանցքի շուրջ պտտված լինի, եւ գլխի դիրքը, քնարական այդ հայացքը, նաեւ գունային լուծումները, որոնք եթե ուշադրություն դարձնեք, կարմիրը այսպես կարծես շրջանակի դեր կատարի նրա շուրջ։ Սա կոչվում է թաքնված երկրաչափականություն, որին դիրապետում էին մեր մանրանկարիչները։ Այսինքն նրանք կարող է հատուկ գույնի միջոցով շեշտեին ոչ թե տվյալ կերպարին, ասենք ուզում են շեշտեն Տիրամորը, ոչ թե նրան են կարմիրով ներկայացնում, որը որ ամենավառ ուշադրություն գրավող գույներից է, այլ անում են կարմիրը նրա շուրջ, որպեսզի ուրեմն ել ավելի շեշտեն նրա կերպարը։ Եվ ևս մի հետաքրքիր մանրամասն այն է, որ սովորաբար վարագույրը միշտ ներկայացում էր կարևոր առիթների հետ կապված։ Օրինակ ավետարանչների դիմանկարն է, եթե մի հետ գնանք, կտեսնեք, որ շատ հաճախ է կարմիր, ուրեմն վարագույրը ներկայացված, բայց ամենահետաքրքիրն ի՞նչ է, որ այստեղ մենք տեսնում ենք ևս մի հետ կարևոր մի բան։ Տիրամայրը, քանի որ սերում էր թագավորական ընտանիքի, Սողոմոնի եւ Դավիթի, նրա ոտքերի շուրջ, ոտքերի մոտ միշտ բարձր է լինում, որի վրա նա կանգնած էր, կամ ութական, որ նրա հետևում է, որպեսզի ցույց տա նրա թագավորական ընտանիքի ծագումը, որովհետեւ կարմիրը դա էր նաեւ խորհրդանշում։ Եվ այստեղ մենք տեսնում ենք նաեւ Գաբրիելին նրա դիմաց ցուցադրված, ու ուշադրություն դարձրեք, որ երկուսն են ներկայացված նորից էլի այդ թանկարժեք քարերով հարդարված լուսապսակով։ Ու մի մանրամասն եւս, այն շրջանակի հարդարանքը։ Շրջանակը ինքնին չի տարբերվում մնացածներից, այսինքն ունի նորից էլի երկույն երագույն ուրեմն լուծումներ, բայց շրջանակի շուրջ հայտնվում է այսպիսի հետաքրքիր փշոտ մի զարդարանք, որը որ ամենայն հավանականությամբ եկել էր չինական արվեստից մեզանում, ամենայն դեպս բոլոր գիտնականները, որոնք երբևէ առնդարձել են այս լուծումներին, բոլորի կարծիքով սա ուրեմն այդ ազդեցությունն է, որը որ հետագայում մենք կտեսնենք նաև գոթական արվեստում, ել ավելի շքեղ է դառնում գոթական մանրանկարներում։ Հիմա այս տեսարանը, որը որ ներկայացնում է Ղազարոսի հարությունը, որ Քրիստոսի հրաշքներից մեկն էր, առանձնանում է բոլոր մանրանկարներից, այս տեսարանը ներկայացնող բոլոր մանրանկարներից նրանով, որ մանրանկարիչը
կարծես ոչ մի ազատ տարածություն թողած չլինի։ Այսինքն ամբողջ պատկերը ծածկել է կերպարներով, գերհագեցած է։ Սա արդեն հասնում է էքսպրեսիայի գերագույն աստիճանին։ Եվ մենք տեսնում ենք այստեղ հետաքրքիր մի թաքնված երկրաչափականություն, այս դեպքում արդեն ոչ թե գույնի միջոցով, այլ գորգծերի միջոցով։ Տեսեք, պատկերը կարծես երկու մասի բաղկացած բաժանված լինի, ու ընդհանուր հորինվածքը բաժանված է 6 խմբերի։ Տեսնում ենք առանձին խմբեր ներկայացված, ու այդ խմբերի մեջ տեսնում ենք Քրիստոսին բնականաբար որպես գլխավոր կերպար և Ղազարոսին, զարմացած ուրեմն ներկաները ապշած տարբեր դեմքերի արտահայտությամբ, արդեն հմտորեն արված։ Եվ հետաքրքիր է, որ մենք երբևէ նման բան չի հայտնվում ամբողջ հայկական արվեստում։ Տեսնում ենք այստեղ Ղազարոսի քույրերին ներողություն, Մարթային և Մարիային, և տեսնում ենք գետնի տակից դուրս եկող կերպարների, որոնք որ սովորաբար այսպիսի բան չի հանդիպում հայկական արվեստում, որ գետնի տակից դուրս գան մարդիկ։ Ու այդ մարդիկ, եթե ուշադիր նայեք, ճիշտ նույնությամբ առաջին երկուսը կրկնում են Մարթային և Մարիային։ Մանրանկարչի երևակայության արդյունքն է եղել սա, թե ինչ որտեղ գուցե տեսել է, որովհետև մեզ չի հասել, որովհետև այսպիսի բաները շատ հազվադեպ են լինում, և վերադառնալով նույնիսկ գույնի միջոցով արված երկրաչափականությանը, ուշադրություն դարձրեք, որ նույնիսկ երկրորդական կերպարներին մանրանկարիչը ուրեմն ներկայացնում է կարմիր հանդերձանքով, ու վառ գույների հակադրության ուշադրություն դարձրեք, կապույտի ու կարմիրի, որ իրար կարծես հակադարձում են, ու արդյունքում ինչքան լուծումներ են ստանում, այսինքն մանրանկարիչը չի խուսափում ոչ միայն վառ ներկապնակից, նաև համադրում է հետը բաց լուսային անցումներ, որոնք որ էլ ավելի գեղեցիկ են դարձնում պատկերը։ Երկու մանրանկարներ, որոնք որ ոճով տարբերվում են նրանցից, որ քիչ առաջ տեսանք, ու ես իմ ուսումնասիրության ընթացքում եկա այն եզրահանգման, որ այստեղ աշխատել են 3 վարպետներ, 3 մանրանկարիչներ։ Սովորաբար, երբ որ այսպիսի պատվեր էր լինում, մանրանկարիչները աշխատում էին խմբով, կար գլխավոր մանրանկարիչը, որը ըստի սարել է Ավետման և Ղազարոսի հարության պատկերները, որ քիչ առաջ տեսակ, երկրորդ մանրանկարիչը ուրեմն արել է այս պատկերները, որոնք որ ևս առանձնանում են իրենց լուծումներով, բայց մի փոքր զիջում են գլխավոր մանրանկարչի ոճին, և դեմքերի կառուցվածքի տեսանկյունից, և ուրեմն համաչափությունների։ Այս դեպքում տեսնում ենք, որ մի փոքր ավելի ծանր է ներկայացրել կերպարներին մանրանկարիչը, ավելի կարճ է ներկայացրել և ավելի մարմնեղ, ի տարբերություն ճարտարապետական տարերի, որոնք որ շատ նուրբ են արված և շատ մեծ տարածք է հատկացված, այսինքն խորքը էլ ավելի մեծ տարածք է զբաղեցնում, քան բուն պատկերը, որը որ ներկայացուցադրում է Քրիստոսի ինծայումը տաճարին, երբ 40-օրյա Քրիստոսին բերում են առաջին անգամ տաճար։ Երկրորդ տեսարանը ցուցադրում է ոտնի լվայի տեսարանը, և այստեղ մենք տեսնում ենք ևս մի հետաքրքիր մանրամասն։ Բոլոր առաքյալները հավաքված են մի կողմի վրա։ Սովորաբար Քրիստոսը այսպես առանձնացված չի լինում Պետրոսի հետ, և նաև գունային այս համադրությունն է շատ անսովոր կիլիկյան մանրանկարչության համար, մանուշակագույնի և նարնջագույնի, ևս մեկ կամ երկու պատկեր կան այսպիսի, իսկ ներքևում Հուդան է, որին միշտ առանձնացնում են մնացած խմբից, որևէ կերպ նա միշտ տարբերվում է, կամ նրան ցուցադրում են կիսադեմով, կամ ցուցադրում են այս տեսարանում կոնկրետ ներկայացնում են ոտնամանը կոշիկը արձակելիս։ Դա կրում է այն գաղափարը, որ նա հանելով իր կոշիկը ազատվում է նաև իր մեղքերից, Էլինոյից խորհրդանշական իմաստ ունի, ու ուշադրություն դարձեք կարմիր վարակույրները, որ ամենտեղ հայտնվում են։ Ահա, ևս երկու մանրանկար, որոնք որ տարբերվում են այդ առաջին մանրանկարչի արած խմբից, այստեղ տեսնում ենք ևս հորինվածքային միասովոր լուծում։ Սովորաբար բոլոր մեզ հայտնի տեսարանները, որոնք ներկայացնում են էջքը դժողք, երբ որ Քրիստոսը կոտրում է դժողքի դռները և գնում է արդար հոգիներին դժողքից հանելու համար, այս դեպքում Ադամին, Եվային և նրանց հետնորդներին, մենք տեսնում ենք, որ նրանք միշտ բոլոր, թե բյուզանդական, թե հայկական բոլոր մանրանկարներում Քրիստոսը կանգնած է կենտրոնում, մի կողմից հանում է Ադամին, մյուս կողմից Եվան է ներկայացված, ու այսինքն նա կենտրոնական կերպարն է, որ միավորում է երկու խմբերին։ Այստեղ տեսնում ենք, որ մանրանկարիչը որոշել է տարբերվել և անել այսպիսի մի հետաքրքիր լուծում, ներկայացնելով ուրեմն ժայռի խորքի վրա բոլոր կերպարներին, իսկ Քրիստոսը այդպես ձեռքի շարժումով կտրուկ հանում է Ադամին ուրեմն դժողքից։ Հետաքրքիր լուծում ենք տեսնում նաև հոգեգալստյան տեսարանում։ Հոգեգալուստը ցուցադրում է այն պահը, երբ որ Քրիստոսի մահից հետո
50 օր անց առաքյալները հավաքվում են եւ ուրեմն հանկարծակի լսում են ուրեմն աղմուկ եւ կրակի բոցեր են իջնում երկնքից եւ նրանք սկսում են խոսել տարբեր լեզուներով եւ քրիստոնեությունը ավետելու ուրեմն դիրք են ստանում։ Սա համարվում է եկեղեցու հիմնադրման պահը։ Եվ միշտ այս տեսարանում ներքևում մենք տեսնում ենք տարբեր ժողովուրդների ներկայացիչների փոքրիկ պատկերները։ Այս դեպքում այդ կերպարները բացակայում են։ Այսպիսի օրինակներ կան նաև հունական ձեռագրերում, որ եթե սկզբից մեզ համար թվում էր անավարտ մի պատկեր, այս մանրանկարը երկար պրպտումների արդյունքում գտա նաև զուգահեռներ, որոնք որ վկայում են այն մասին, որ փաստորեն մեր մանրանկարիչը ոչ թե անավարտ է թողել այս ձեռագիրը, այլ պարզապես ունեցել է նախօրինակ մի մատյան, որը որ հունական ծագում է ունեցել։ Մանրանկարներից զատ այս ձեռագիրը ունի հոյակապ կազմ, որը համարվում է, սա այս կազմը 15-րդ դարում է ստեղծվել եւ համարվում է 1496 թվականի եւ համարվում է 15-րդ դարի գլուխգործոց։ Կազմերի այս շրջանում ստեղծված կազմերի համեմատ այն իրոք հոյակապ նմուշ է, որը որ ցուցադրում է ստեղծվել է ուրեմն Բաղեշում, Վանի մոտ է գտնվում, դա Եվ տեսնում են Քրիստոսին ամենակալ քարակերպյան գահի վրա, քարակերպյան գահ ասելով այն գահն է, որը բաղկացած է 4 ավետարանիչների խորհրդանշաններից։ Ղուկասինը, հիշում եք որներ? Ծուլ, արծիվ, առյուծ եւ հրեշտակ։ Եվ այստեղ տեսնում ենք ուրեմն Քրիստոսին նստած այդ գահին, տեսնում ենք ներքևում Տիրամորը եւ ավետարանիչներին նրա կողքը ներկայացված, իսկ ներքևում հենց Բաղեշեցու դիմանկարն է։ Իր դիմանկարն է թողել ու այս այսպիսի հոյակապ նախշազարդ գորգի տեսքով կազմ չկա ու սա բացառիկ է իր լուծումներով։ Անմիջական կապեր ունի վասպուրականի մանրանկարչության հետ, որը որ լուծումներով հնարավոր է այսպիսի համադրություն, տվես երկու թեմաները սրանք տարբեր մանրանկարների բնորոշ հատվածներ են, որոնք որ երբևէ իրար հետ չեն հանդիպում բացառությունը կազմ վասպուրականի մանրանկարչությունը։ Իսկ դարձ երեսին տեսնում ենք խաչերով հարդարված մի կազմ, որի եթե ուշադրություն դարձնեք, անկյունային հատվածները կապ չունեն կենտրոնականի հետ։ Ակնհայտ է, որ այս անկյունազարդերը, սրանք ամենհավանականությամբ ստեղծվել են նույն ժամանակ, ինչ որ հիմնական կազմն է, դիմային երեսի, իսկ հետևի այս խաչերը, սրանք կոչվում են նվիրաբերական խաչեր։ Սովորաբար, երբ որ ուխտավորները գալիս էին այս կամ այն բանկային համալիր, նրանք բերում էին իբրև ուխտի, նրանք բերում էին իրենց հետ նաև նվերներ, որոնք շատ հաճախ լինում էին խաչերի տեսքով։ Հետագայում այդ խաչը փակցվում էր կազմի վրա ու դառնում էր զարդարանքի մի մաս։ Թերևս այսքանը, ուրախ եմ, որ այսօր այստեղ եք, հուսով եմ հետաքրքրվեք։